Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, այսօրվա թեման հարս կիսուր զոքանչ մի խոսքով սենց գնացինք առաջ. Իսկ կիսուրը հարսների հետ նստած ալնում, մեկը փռշտումը, նայմը ոչ մեկ բան չի ասում, մեկը ինքն իրան ասում, առողջություն, հարսներից մեկը ֆռում ասում, որ պետք կլներ մենք կասեինք. Արտանային պայմաններում ոչմ զոքանչ մահամերձ լրված ալնում, մեկ էլ ֆռում փեսուն ասում, վայ ալիքը մի թեքի հետ իմ սիրած կինուն ասում, զոքանչ ջան, արի կլնի դու մի շեղվի էլի. Ասում ան նորը հարսը այնքան էր անհանգստանում առաջին գիշերվա համար, որ մի օր առաջ փորձարկումներ էր անում հարևանի հետ. Աղջիկ ամուսնանալուց կշռվում է 45-ից 55 կիլոգրամ, որ հեշտ կարողանա Սողոսկի ամուսնուտում, կարճ ժամանակ անց քաշ երկու անգամ ավելանումը, որ դուրս չկարանան հանեն։ Ես հարսը կիսուրին ասում եմ, «Մամ ջան, դու էլ որ նոր էիր հարս գնացել, դու էլ էիր տրակում քո կիսուրից»։ Ասում է, «Կողի բալկոնից աղջիկ, ուզե տները բալկոններով կպցրել են»։ Ախ, այն ինչի զոքանչ ջան, հասել ենք։ Պատ կաբլուշնիկ։ Պահ, պահ, պատ չոտնի հակնվել ու նեթը մեն աղջիկ ուզելու։ Ուրեմ բացում են զոքանչի նամակը գրած ալնում, ես իմ աղջկան կտակում եմ 30,000 դոլար, թորնուհուս իմ տունը։ Թեսա ջան, դու էլ խնդրել էիր, որ քեզ նշեմ կտակում անպայման, պրիվետ, կազյոլ։ Ոբշմ, թազը հարսը, լմա ագին ժամանակ անցնում ես, հարսը կիսուրին մամա չի ասում, որը մի ոս հյուրեր են գալիս նրանց տունը, ես կիսուրը տենում է, որ հարսը հյուրերի համար կոֆի ադնում, բան անում, անընդհատ գնում գալիս է, ասում է, լավ էլ պահնա, հեսա կգնամ կանգնեմ դռան մեջ տեղը, կգա ստիպված, որ ճանապարհ ուզի, կասին մամա, էլի, ամոթ կան, ես քան մարդկանց մոտ էլի։ Մեկ էլ ես հարսը սինին ձեռը գալի, տենում է կիսուրը դռան դեմը կայնած է գոռում է, «Պիպիպ»։ Արա մեկ էթում է վարսը վիրանոս մի հատ կնիկ մկրատը վեկալում է, որ մազերը կդրի ֆռում, ասում է, «Կներեք, դուք զոքանչ ունեք»։ Ասում է, «Հա»։ Էլի մի քիչ անցնում, մեկ էլ ասում է, «Կներեք, դուք զոքանչ ունեք»։ Ասում է, ասեցի, «Հա, ունեմ, հետո»։ Մի քիչ էլ անցնում, մեկ էլ նույն հարցը ասում է, «Կներեք, դուք զոքանչ ունեք»։ Արա ասում է, ասեցի, «Հա, ունեմ, հետո»։ Ինչ ասա ասելիքը։ Ասում է, «Ոչ մի բան, ուղղակի հենց որ այդ հարցը տալիս եմ զոքանչի մասին, մազերը բիզ-բիզա կանգնում է, տենց հեշտ է կտրելը»։ Ես կիսուրը հարսին ասում, «Այ հարս ջան, մի հատ կոֆե դի խմենք, քան էլ շուն շնգյալ չեն եկի»։ Ասում է, «Շուն շնգյալ ով են, այ մամ»։ Ասում է, «Իմ մարդն ու քո մարդը»։ Արա ոբշմ, զոքանչի թաղման վաղ մեկ էլ ես փեսեն կոխացրած այդումա տերմինալի մոտ, քան այդ մուծում անում գալիս ես ընգերն, ասում, «Արա գժվել ես, արա դրա վաղտն է»։ Արա ասում, «Այ ցավը տանեմ, սկզբից կարևոր գործերը պտի անես, հետո նոր հաճույքներին տրվես»։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։